Սյունիք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում լուրել լրատվականը, բարև ձեզ։ Ադրբեջանական լրատվամիջոցները տեսանյութ են տարածել, թե ինչպես են Հակարիի կամրջի վրա տեղադրված անցակետում ադրբեջանցիները ստուգում արցախցիների անձնագրերն ու բեռնախցիկները, նրանց մեջ էր նաև Շուշիի շրջանի Լիսագորի գյուղապետը, նրանից էլ պարզել ենք, թե ինչ է կատարվել անցակետում։ Երկողմանի շրջափակման մեջ հայտնված Շուշիի շրջանի Լիսագոր համայնքի բնակիչներն են տեսանյութում։ Մինչ Հակարիի կամրջի վրա անցակետի տեղադրումը գորիս էին գնացել ու փակ ճանապարհի պատճառով մնացել այնտեղ։ Նրանց մեջ էր նաև Լիսագորի համայնքապետ Գագիկ Նասիբյանը, ասում է, ոչ Կարմիր Խաչի, ոչ էլ ռուս խաղաղապահների միջոցով վերադարձի հնարավորություն չկար։ Եկել եմ ռուս խաղաղապահների անցակետ եւ ընդդեմից ճշտում արել, որ ինչ տարբերակա անցնելու եւ նրանք ասել են, ոչ մի խնդիր չի առաջանալու, ոչ մի խնդիր չկա, կարող է գնալ ձեր բնակավայր։ Հաշվի առնելով բնակավայրի Լիսագոր համայնքի անվտանգությունը եւ բնակչության կարիքները սուղ լինելու պատճառով ես փորձել եմ շտապ վերադառնալ Լիսագորի համայնք։ Անցակետ հասնելուց առաջ լիսագործիները չէին էլ պատկերացնում, թե ադրբեջանցիները նախապես ամեն ինչ ծրագրել էին, իրենց պետք է տեսանկարահանեին ու տեսանյութը այնպես տարածեին համացանցում, թե իբր ոչ մի ճանապարհ էլ փակ չէ, հայերը անարգել երթևեկում են։ Ավտոնք այնեցրել են ու ասել ներկայացել, անձնագիր պահանջել, ճիշտ այնպես ոչ մի տեսակի, ոնց ասեմ, կոպիտ ինչ-որ մի բան չի եղել, այս պահի դրությամբ չկա ոչ մի տեղաշարժ, անցակետը փակ է, շարժ ոչ մի տեսակի շարժ չկա, քանի որ մենք հավատացել ենք, որ ոչ մի խնդիր չի առաջանալու, բայց դա այնուամենայնիվ մեծ խնդիր է, որ նկարահանում են, անձնագիր են ստուգում եւ այլն եւ այլն։ Ըստ իրենց կարող ասեն, անցակետը բաց է, ոչ մի խոչընդոտ չկա, ու ասեն, որ սա փաստ է, որ ոչ մի խոչընդոտ չի առաջացել, բայց դա կոնկրետ խոչընդոտը առաջացնում մեզ համար, եթե ավտոմեքենան կանգնում, ավտոմեքենան կանգնելուց հետո կարա ամեն ինչ լինի։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը Թվիտերյան էջում անդրադառնալով ադրբեջանական քարոշչամեքենայի տարածած տեսանյութին նշել է, որ մարդկանց տառապանքը օգտագործվում է էժանագին շոուի համար, ոչ ավելին։ Այդ պահին, եթե կանգնեցրել են, դա այնուամենայնիվ առաջացել է անհանգստություն, դա ինչ-որ մի երևույթ, ու ամեն դեպքում ոչ մի տեսակի հաճելի չէ, երբ որ կանգնեցրել եւ անձնագիր են պահանջել։ Լիսագոր համայնքի ղեկավարի խոսքով տարածված տեսանյութից հետո որոշ մարդիկ սկսեցին մեղադրել ու քննադատել իրենց։ Առնվել էի, հարմարվել էի, ինչ եք գնում գալիս եք, բայց դա պատերեգատություն անմամբ գոյություն չունի։ Ինչ տրամադրություններ են այս պահին Արցախում, Լիսագորում առհասարակ ինչ խնդիրներ կան ՍՀՆ-ի հետ կապված, քանի որ երկկողմանի շրջափակման մեջ է հայտնվել համայնքը։ Այս պահի դրությամբ կոնկրետ այնց առաջնահերթ ոչ մի խնդիր չունենք, բայց երկա շարունակվելու դեպքում կարող է առաջանալ դեղորայքի խնդիր, սննդի խնդիր եւ այլ կենցաղային հարցեր, բայց համապատասխան մարմիններին տվել ենք առաջկա անհրաժեշտության պարագաները, ինձ թվում է Կարմիր Խաչի կամ ռուս խաղաղապահների միջոցով այդ աշխատանքները կիրականացնեն։ Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը Facebook-յան գրառմամբ նույնպես անդրադարձել է միջադեպին, նշելով. Երկողմանի շրջափակման մեջ հայտնված Շուշիի շրջանի մեծ շեն, հին շեն, Եղցահող եւ Լիսագոր համայնքների բնակիչների հումանիտար վիճակն օրորի վատարացել է։ Փորձել են Կարմիր Խաչի Արցախյան գրասենյակի միջոցով այդ համայնքերին սնունդ եւ դեղորայք մատակարարել, սակայն անարդյունք։ Հումանիտար խնդիրները լուծելու համար մի խումբ բնակիչներ դիմել են ռուս խաղաղապահներին, ովքեր թույլատրել են առանց զննության մասնավոր մեքենաներով անցնել Հակարիի կամրջի մոտ տեղադրված անցակետով, նախապես հավաստիացնելով, որ ադրբեջանցների կողմից որևէ հսկողական միջամտություն չի լինելու։ Անցակետում, սակայն, ադրբեջանցները մեր քաղաքացիներին դնելով անելանելի վիճակում ստիպել են կատարել իրենց պահանջները։ Սա հերթական ապացույցն է, որ ադրբեջանական ապօրինի անցակետը խոչընդոտում է Արցախի քաղաքացիների մեքենաների ու բեռների անխափան տեղաշարժին, խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները եւ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Արցախի Հանրապետության ժողովուրդը սպասում է Լաչինի
Միջանցքի Երակոգմ հայտարարությամբ սահմանված ռեժիմի վերականգնմանը 5 կիլոմետր լայնությամբ Միջանցք բացառապես ռուսական խաղապահ ուժերի վերահսկողությամբ, ասված է հաղորդագրության մեջ։ Մայիսի 1-ին Կապանում տրվեց Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու տարեշրջանի սկիզբը։ Փոքրիկները անհամբերությամբ էին սպասում կարուսելի բացմանը։ Մանրամասները տեսանյութում։ Մայիսի 1-ը մարզկենտրոն Կապանում ավանդաբար նշանավորվում է ոչ միայն որպես աշխատանքի ու աշխատավորների, այլև Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու տարեշրջանի պաշտոնական բացման մեկնարկի օր։ Չնայած անձրևային եղանակին, քաղաքի մանուկները շտապել էին օգտվել ատրակցիոններից։ Դերին կարուսել դեմաշատնան։ Կուզենայինք, որ այն հին մեծ կարուսելն ավելանա, շատ հետաքրքիր էր, գիտենք, որ շատ հին ժամանակներից փակվել է, և շատ կարևոր կարուսելներ, որոնք լավ դեր կկատան երեխաների համար, երեխաները ուրախությամբ կօգտվեն այդ կարուսելներից։ Լիքը ատոմսեր եմ առել, որպեսզի օգտվեմ, դեռ պետք է առել, որպեսզի ընկերս էլ նստի իմ հետ, և ուրախանանք, ուրախորա։ Ճիշտ է, վերանորոգման կարիք ունի ընդհանուրից, բայց ամեն բան նորմալ էր, հա։ Աղջիկս միջոցառման էր, ամեն դեպքում երկուսը տպավորված ենք շատ։ Մանկական զբոսայգու տնօրեն Կարլեն Հայրապետյանը հավաստիացնում է, նախքան տարեշրջանի մեկնարկը բոլոր ատրակցիոններն անցել են համապատասխան ստուգում և պիտանի են շահագործման։ Ատրակցիոնները ճիշտ է, սովետական են, երկար տարիներ է արդեն օգտագործում են, բայց տեղամտանգության ազգային կենտրոնի հետ պայմանագիրը կնքվել, եկել են ստուգել, համալի ստուգումը իրականացվել, թերությունները հայտնաբերվել են, որոնք տրված ժամանակում շտկվել են, ներկայացրել համապատասխան գրությունները, ստացել նախնական թույլտվություն ատրակցիոնների օգտագործման։ Կապված ոչ աշխատանքային օրերի հետ այս վերջնական եզրակացությունը կունենանք մայիսի 2 կամ 3-ին։ Տնօրենի խոսքով առայժմ պետք է բավարարվենք եղածով, բայց ակնկալիք կա, որ առաջիկայում վերանորոգման աշխատանքներ կսկսվեն և ատրակցիոնների նոր պարկ կունենանք։ Ապրիլի 28-ին Կապանի Վահագն Ստամբոլցյանի անվան երգեհոնային դահլիճում կայացավ ֆրանսիացի հայր և դուստր Ռադլենների «Քեզ համար Արցախ» խորագրով համերգը։ Հատկանշական է, որ ամբողջ երգացանկը հայկական էր, այդ թվում 3 մասից բաղկացած հեղինակայինը։ Համերգին ներկա էր նաև մեր նկարահանող խումբը։ Հայկական երաժշտություն ֆրանսիացի Պատրիկ և Մաթիլդ Ռադլենների կատարմամբ Կապանի Վահագն Ստամբոլցյանի անվան երգեհոնային դահլիճում։ Հայր և դուստր Ռադլենները առաջին անգամ չեն Հայաստանում։ Մեր երկրի հետ կապը ֆրանսահայ ընկերների միջոցով է ստեղծվել և ի վերջո հասել Կապան։ Հայաստանի հետ ծանոթությունս 2 տարի առաջ կայացավ, 3 ամիս ապրեցի ընտանիքով այստեղ, Կապան այցելեցինք, ընկերոջս ընտանիք։ Շատ հավանեցինք քաղաքը, ծանոթացանք մշակույթին, պատմությանը, Ֆրանսիա վերադառնալուց հետո անհնար էր մոռանալ ձեր երկիրը, հստակ որոշում կայացրի, որ էլի գնանք։ Խոստումը չդրժեց երգիչ կոմպոզիտորը, այս անգամ որոշեց սերը Հայաստանի հանդեպ արտահայտել դստեր հետ համատեղ համերգով։ Նախորդ այցս համընկավ 44 օրյայի հետ պատերազմական շրջանի հետ, մանրամասները հուզեցին ինձ և այդ ամենից տպավորված 3 մասից բաղկացած ստեղծագործություն գրեցի նվիրված Արցախին, մենք ենք մեր սարերը Դադիվանք և Շուշի։ Այսօրվա համերգը նաև բարեգործական տար ունի, այցելուների արած հանգանակությունները կուղվեն Արցախից տեղահանված ընտանիքներին։ Թավջութակահար դստեր զուգընկերության Պատրիկ Ռադլենը համերգ է ունեցել նաև մայրաքաղաքում, ասում են, որ հանդիսատեսի հետադարձ կապը շատ ուժեղ է Հայաստանում, դասական երաժշտությունը գնահատվում է։ Հայաստանում ամեն բան տպավորիչ է ինձ համար, մարդկանց հյուրընկալությունն ու անմիջականությունը, բնությունը, ճարտարապետությունը։ Եղել ենք երկրի գրեթե բոլոր հայտնի տեսարժան վայրերում, հայկական երաժշտությանը ծանոթ եմ ավելի վաղ ժամանակներից մասնագիտության բերումով, դե իսկ խոհանոցի մասին խոսքերն ավելորդ են։ Ռադլենները կապը Հայաստանի հետ ամրապնդելու նպատակ ունեն, թե Ֆրանսիայում մշտազբաղ են, ամեն հարմար առիթ օգտագործեն կրկին այցելելու երկրորդ հայրենիք, ուզում են նաև Հայաստանի քաղաքացիություն ստանալ, որի համար արդեն դիմել են։ Հայտնի պատճառներով այս անգամ այդպես էլ չկարողացանք Արցախ այցելել, շատ եմ ցավում, համերգը նաև հոգու ճիչ է, այդքան շատ ենք հասցել մերվել հայ ժողովրդի ապրումներին։ Ռադլենների ընտանիքը նրանցից է, որոնք բարձր են գնահատում մարդկայնությունը և աչքի են ընկնում բարեգործությամբ։
Քաղաքացու օրը մեծ տոնակատարությամբ նշվեց մարզ կենտրոն Եղեգնաձորում, հանդիպում մանկավարժի հետ, համերգային կատարումներ ու մարզական համարներ, այդ թվում ցուցահանդես։ Մանրամասները տեսանյութում։ Ապրիլի 29-ին քաղաքացու օրը Եղեգնաձորում կազմակերպվել էին մի շարք միջոցառումներ։ Մեկնարկը տրվեց մարզկենտրոնի ավագ դպրոցից, որտեղ տեղի ունեցավ հանդիպում վաստակաշատ մանկավարժ Սանամ Մարգարյանի հետ։ Նա նախ խոսեց երկրի զարգացման գործում քաղաքացու ունեցած դերակատարության մասին, այնուհետև ներկայացրեց ուսուցչի մասնակցության կարևորությունը։ Մենք պետք է արժանավայել ապրենք մեր բոլոր օրերը, որովհետև բոլոր օրերն են մեր օրերը։ Այսօր ուղղակի առանձնացված է այն պայմանով, որ մենք հանրագումարի բերենք մեր անելիքը, մեր առանձները և մտածենք, թե ինչ ենք անելու, որ մեր երկիրը շեն մնա, որ մենք կարողանանք դառնալ այն արժանավոր մարդիկ, որոնք ապրում են իրենց խաղաղ, իրենց բարեկեցիկ երկրում։ Եղեգնաձորցիներին հաճելի պահեր պարգևեցին երաշտական դպրոցի սաները։ Միջոցառման հաջորդ հասցեն մարզկենտրոնի մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնի սաների աշխատանքների բացօթյա ցուցահանդեսներ։ Պարային համարներով հանդես եկան նաև կենտրոնի սաները։ Տոնական օրը Հայաստանի քաղաքացիների համար եւս մեկ անգամ երկրի առջև ունեցած պարտավորությունների մասին խորելու առիթ պետք է տա։ Համոզված են քաղաքացիները։ Դա մեծ պարտավորություն է յուրաքանչյուր քաղաքացու համար, որպեսզի ինքը մոտիկ կանգնի երկրին, երկրի զարգացմանը, երկրի առաջադիմությանը, երկրի պաշտպանությանը, այդ ամենը պետք է յուրաքանչյուր քաղաքացի լավ զգա և կարողանա իրականացնել։ Մենք ենք մեր հոհետերը։ Պաշտոնյայից մինչև շարքային քաղաքացի պետք է պատասխանատվություն կրեն երկրի զարգացման համար կայացրած իրենց որոշումների համար, ասում է Մերս Բաբայանը։ Պետք է յուրաքանչյուր քաղաքացի իր աշխատատեղում իմանա ինչ է աշխատում, ինչու աշխատում, ինչպես է աշխատում եւ իր աշխատանքը ինչ արդյունք է տալու երկրին, իր ընտանիքին։ Սա է մեր հիմնական նպատակը։ Մենք պետք է մեր աշխատանքով, մեր գործողություններով, մեր հավատարմության երկրին կարողանանք մեր երկիրը պահել, պահպանել և ցույցալ աշխարհին, որ կա հաջորդը, կա այդ ազգը, և կլի և միշտ կլինի դա։ Եղեգնաձորի մարզադպրոցում էլ սեղանի թենիսի, թեկվանդոյի, բասկետբոլի և այլ մարզաձևերի սիրահարների համար էր միջոցառում կազմակերպվել։ Օրը եզրափակվեց Մոմիկի անվան այգում բացօթյա համերգով։ Այժմ միջազգային լրահոսից Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը հայտարարել է, որ Վատիկանը մասնակցում է Ուկրաինայում խաղաղության հասնելու փորձերին։ Ֆրանցիսկոսը հայտնել է, որ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի հետ քննարկել է Ուկրաինայում ստեղծված իրավիճակը։ Առաքելությունը շարունակվում է, բայց այն դեռ հրապարակային չէ։ Երբ հրապարակային դառնա, ես ձեզ կտեղեկացնեմ, նշել է Պապը։ Միջազգային միջնորդություններին առաջարկում եմ ծանոթանալ համառո տեսաշարով։ Ռուսաստանը միջուկային զենք առաջինը չի օգտագործի։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսքն է մեջբերել միջազգային կազմակերպություններում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը, բայց եթե որևէ պետություն վերսկսի փորձարկումները, ապա կառավարման ծրագրերի արդյունավետությունը կլինի վերջին խնդիրը, որի մասին պետք է մտածել, գրել է դիվանագետը։ Անցած մեկ օրվա ընթացքում ռուսական զորքերը գնդակոծել են Ուկրաինայի տարածքում գտնվող 119 բնակավայր, կան զոհեր և վիրավորներ, հայտնել է Ուկրաինայի ռազմական մեդիա կենտրոնը, վկայակոչելով երկրի պաշտպանության նախարարության տվյալները։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հեռախոսազրույց են անցկացրել։ Զելենսկին Մակրոնին պատմել է ռազմաճակատում տիրող իրավիճակի և դրա զարգացման հեռանկարների մասին։ Սաուդյան Արաբիայի տարածքում գտնվող իրանական 3 դիվանագիտական ներկայացուցչությունները վերսկսել են աշխատանքը, ասուլիսի ժամանակ հայտարարել է Իսլամական Հանրապետության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին։ Աշխատանքի միջազգային օրը Հունաստանում նշում են զանգվածային գործադուլներով և ցույցերով, որոնց մասնակցում են արմիությունները։ 24 ժամյա գործադուլի պատճառով բոլոր նավերը մայիսի 1-ին կմնան նավահանգիստներում, ավտոբուսները և տրոլեյբուսները չեն աշխատի։
Մարզական լրախոսից Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում ավարտվող սպորտային մարմնամարզության աշխարհի գավաթի խաղարկության վերջին 4-րդ փուլի մրցաշարում Հայաստանի հավաքականի առաջատար Արթուր Դավթյանը հավասարը չունեցավ հենացածկի վարժությունում։ Եզրափակիչում Արթուր Դավթյանը փայլուն ցածկելով դարձավ ոսկե մեդալակիր։ Մարզական մյուսներին ծանոթացեք հաջորդիվ։ Իսպանիայի առաջնության 32-րդ տուրի Բարսելոնա Բետիս խաղում կատալոնական թիմի կազմում նորամուտն է նշել 15-ամյա հարձակվող Լամին Յամալը, դառնալով Բարսելոնայի կազմում խաղադաշտ դուրս եկած ամենաերիտասարդ ֆուտբոլիստը։ Գրոսմայստեր Մարիա Գևորքյանը Աբու Դաբիում անցկացված մրցաշարում 9 հնարավորից վաստակել է 7.5 միավոր և բրոնզե մեդալ է նվաճել։ Չինացի Դին Լիրենը նվաճեց շախմատի աշխարհի չեմպիոնի տիտղոսը թայ-բրեքի վերջին 4-րդ պարտիայում։ Լիրենը սևերով 68-րդ քայլում պարտության մատնեց ռուսաստանցի Յան Նեպոմնյաշուն։ Հոլանդացի նախկին ֆուտբոլիստ Ռուդ վան Նիստելրոյի գլխավորած PSV Էյնդհովենը նվաճեց ընթացիկ մրցաշրջանի 2-րդ տիտղոսը, գավաթի խաղարկության եզրափակիչում 11 մետրանոցներով առավելության հասնելով Այաքսի նկատմամբ։ Եղանակի մասին մայիսի 2-ից 3-ը շրջանների զգալի մասում, մայիսի 4-ին շրջանների մի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին շրջաներում նաև կարկուտ։ Մայիսի 1-ից 3-ը օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 4 աստիճանով։ Սյունիք հեռուստաընկերության եթերում Լուրել Լատվականներ, միշտ օր հանդիպում։